Արգենտինական տանգո ենք վարելու։ Տղու աղջկա միջև երկու խոսությունը, ոտքով, հայացքով, ժեստերով, ոն ինքը շատ խորը, պարա։ Խարակտեր մեջ դեռ չեմ մտել, շատ բան չի ստացվում դեռ։ Քայլերի կտրուկությունը, հետո զգալ պետք պարը։ Շատ են իմպուլսները, այսինքն, թե պետք է ճիշտ քայլերին ճիշտ իմպուլսներ լինեն։ Այդպես պիտի շատ ավ, շատ ռեսկի գասում, հանը։ Իհ, բաս։ Քայլերը որ գաս։ Մեծ քայլերը։ Կերումով փաթո ոնց արմանը։ Տանգոն պիտի վայելես, դու քո կատարումը պիտի զգաս, դու քո կատարումը պիտի գովնես։ Դու պիտի հավատաս, որ դիմացին հասնի, դիմացին էլ հավատա, ինչes անի։ Պարը մի քիչ երկարա, շատ շատ պիտի աշխատենք։ Որ լավ ստացվի։ Կհասցնենք։ Լինենք պոզիտիվ։ Aniye Petros. Տենիս ենք խաղում, զարմաց։ Վարդուհի, խնդրեմ։ Հետաքրքիր տանգոներ են երեկոյի ընթացքում պարվում, հետաքրքիր էր, գեղեցիկ էր, Անի ջան, դու այնքան բարի եթերային եւ դրական ազնվորություն ես, քեզ շատ դժվար է լուրջ կերպարում տեսնել եւ սուր բարեր բարելիս, բայց այսօր քեզ մոտ ստացվեց, կարծում եմ տանգոն իսկապես որ բարդ բար է եւ այն կերպարը, որ դու մեզ ներկայացրեցիր, բարիդ մեջ արդարացված էր, գեղեցիկ էր, ես կցանկանայի, որ դու մի փոքր կեցված կշտկեր եւ ձերքերից ուշադրություն դարձնես, մի քիչ էլ թեթև բարեիր, թե չէ բեմադրությունը բարդ էր, տարատեսակ էր, որ ոչ բոլորը կարող էին ապրել եւ այդ խառնվածքի մասին կարծեմ Դանելյանը լավ թողեմ նա կխոսի։ Այսքանը։ Իսկ ինքը կխոսի։ Ծապ Վարդու Ալեքսանյանին։ Դե լավ Սերգեյ։ Վարդուն այսպես պաս տվեց ինձ, ամբողջ պատասխանատվությունը գցեց իմ փխրուն ուսերին։ Շատ փխրուն։ Այո։ Իրականում այո, կա այդպիսի բան, դուք էլ չեք խաղում։ Ես հասկանում եմ, որ
pare le șat barte, ce m-au atum pe colega, nu spune, a, e spară barte, pasă dublă barte, am niște barte, lava ne resar sa pe li barte, îți duc da lave cană, mete lave cană, îmi zeram bocciu și adusiună și acum a vor lava ne, ești da te semne. Sergei, bați-te, de rea sa ne-ți pahanjul mesaj, te sa scană, nu chici arăci arsei nasă, Apa zedepcum, zedepcum, ia ca nu mai o duc, teh, teh, haume, ies, mec, mec, jepit, tesa, mec, mec, bani, bați, en, mic ce avele, avele muzum, vor vede, vine cu ischi, scape, șat, șat, lave, amenin, ce călnești, aveli la viete, ha, ha, e, gete, ha, ciuc, stan, ai, da, ai vânzul, ima, te se, kishkan, la, vor gana, can, cangnele, ca se, mișcan, ha, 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 ce le ah, și chec, stegel, mic, ce spezi, asați, ha, ciuc, zgațe, ha, mersi. Silviu, ple. Gheorg, ես տեսնում եմ, որ նախորդ գալաների նկատողությունները բոլորը տեղ են հասել և փոփոխությունը ակնհայտ է, թե դիրքերումը, թե քայլերիդ մեջ բավականին բարդ պարեր ինչով սկզբից մինչև վերջ պարային շարժումներ էին, դա հղկելը ավելի բարդ է, քան ինչ-որ օգնող վարժություններ, կողքից անեք հստակ պարեր, ես տեսա պարը և շատ լավ էր, շնորհակալություն։ Եվ շատ լավ էր, շնորհակալություն Գևորգ, պարոն Կարապետյան, լսում ենք ձեզ, ընդրեմ։ Ես ուզում եմ ասել, որ իմ կարծիքով շատ ցուցադրական տանգո էր, այսինքն լեցուն տանգոյի բոլոր տարատեսակներով, տարբեր տեսակի շարժումներով, տարբեր տեսակի նյուանսներով, ամեն ինչով, և բարդ էր նախ դրանով, որ շատ լեցուն էր, և պլյուս դրան, որ շատ երկար էր, այսինքն երկար էր են իմաստով, որ յուրացնելու համար բավականին ջանքեր էին պետք, որ անիմոտ ստացվել էր, ինքը դա կարողացել էր, ինձ համարը դուր եկավ, շատ գրագետ, ընտենց էլ պետք ա լիներ, և նաև կար գրագետ կատարում։ Միակ բանը, որ ես էլ ուզում եմ ասել, երևի թե բանի կերպարի իմ աստով կթատ չեր, դու մեկ ժպտում էր, մեկ լուրջ էիր, պետք էր որոշել, որ տեսակի մեջ էր, ամբողջ առաջին մասը կարել էր լուրջ պարել, երկրորդ մասը, որ ենանք տունից սկսեցիք, նա ավելի թեթև կարել էր, մեջ պետք ա գտնել, նախորոք պետք ա պայմանավորվել։ Ես ուզում եմ ասել, որ համարը լավն էր, լավ կատարում էր, ու էլի ուզեմ նշեմ, որ այս դեպքում լավին ասում են լավ, վատին ասում են վատ։ Մի բան, որ անցած ելույթի մասին ինչ խոսեցինք, հիմա չեմ կար ասեմ, որտև կա փայլուն պար և փայլուն կատարում, ապրեք։ Փայլուն ծապ։ Լավ։ Դա մի օր անդադ մասնակիցներ ենք հարցում նոր տարվա կապակցությամբ։ Սերգեյ, քեզ եմ ուզում հարցնել, ի՞նչ է լինելու դրված նոր տարվա սեղանին։ Ինձ մոտ։ Ձեր ընտանիքում, այո։ Դեմքից չի երևում։ Եսիմ։ Դեր ասեմ, դեր արևտուրի ժամանակ չեմ էլ ունեցել։ Իսկ երբ ես անա, ամսի մեկին։ Ամսի երկուսին։ Բացի այդ, որ մարդիկ տոնացանները կցեն, հետո բերեմ է։ Միտարվ աշխատավարձը տվեք, կոգորդի լուսար։ Սերգե, լավ, լուրջ ինչ ալինելու։ Բլինչիկ, ինչ ես սիրում, ինչ ես ուտելու։ Ես մի քիչ եսպես բան եմ, մսակեր չեմ էդ կան ինչ-ինչ-ինչ-ինչ-ինչ-ան կարող է էժանքը պրստենք, հետո։ Թվալ, մի ասա, մի ասա, ամենա էժանը միսնա, և ասեմ, որ միսը չի գիրացնում, իսկ այդպես չի, որ ամ մսակերա ուրեմ բան, չէ, չգիտեմ կոնքրետ, իչ դեր լարվտուր չեմ էր, արը Գրիգորյան, իսկապես չեմ հասրեմ, ասենք ինչ մի տապակ հետարքի բան էր սպասում, բայց չասեց մի հատ, մեծ, մեծ, այս ընտանիքով միջև 5 նոր տարի կուտեք, այո, բա նորմալ, բա չա, Սերգեյին ծափարենք, և լսենք Անին, Անի ջան, այո, նովի գոտ, դա, ռակետ ինչ-որ տեղ օգնումա, չի գիտեմ, բլինչիկ սարքիլու, ասենք չի գիտեմ, չէ, ծավոսրտի, ծավոք սրտի ոչ, բայց ճիշտ ասած կուզեի առիթից օգտվել և շնորհավորել մեր ժյուրի և բոլորի գալիք նոր տարին, երբ Սուրբ Ծնունդը ցանկանալով ամենայն բարիք։ Այ տենց, հասկացակ, վերջ, Անի ջան, Անի և Պետրոս ճանապարհում ենք։ Անի և Պետրոս, պոզիցիվ, ուրախ, դրական, անգամ էմոցիոնալ կրչքոտ տանգոյից հետո, Անին ժպտում է, կարծես տենց ճայֆ է պարել։ Ինչպես է տրամադրություն տանի։ Շատ լավ։ Շատ ուրախ։ Այո։ Ինչպես միշտ։ Բարի։ Այո։ Կերպարի մեջ չես էլ։ Ոչ։ Դուրս եկա։ Դուրս եկա կերպարի։ Յոթ. Սերգեյ. Յոթ. Գագիկ. Ութ.
Քրչ Քոթոմյանին, շնորհավորում եմ ձեզ, հաջողություն եմ մաղթում։ Հարգելի հեռուստադիտողներ, անպայման քվեարկեք ձեր սիրելի զույգերի օգտին։ Անի և Պետրոս զույգի